Հա, կստատի մեր նախագծերի անունը որոշել եմ դնեմ իմ ընկեր Էդոն։ Ընկերությունը լավ բան է, ճիշտ ես անում։ Ունենք էլի տենց լիքը քաղաքական թուղուբորերով շաբաթ։ Իմացանք, որ Սիմոնյան Ալենը չանցավ ազգային ժողովի նախագահ, տեղը անցավ բոլոր ժամանակների չլողացող Ռուբեն Ռուբինյանը։ Ասում կա կարմա, ես լավ հիշում եմ, Ալենը ոնց մտավ եթեր, բան էր անում, ասում էր Նարեկին Կարապետյան, ասում էր ուժեղ կրվակ, լավ կրվակ, Ալեն ջան, հիմա լավ ճամփինք ես տուն, ախպեր ջան։ Ալեն ՆՓ-ն չեմ ուզում էլի անունը տամ, դարձնում է իր քաղաքացիական պայմանագրի սեռի կարդինալը։ Քաղաքացիական պայմանագիրը լրիվ վերածվել է 2015, 16 թվերի, 14, 15, 16 թվերի հանրապետական կուսակցությանը։ Այդ ջան, չի կարա մարդը, եթե իր ուղեղը չունի, չի կարող մի բանի արձագանք տա, ինքը լինի պատգամավորի թեկնածու, ինքը լինի, չգիտեմ, ավագանու թեկնածու։ Նո, չիտեն, թու լավ են, որ ասում էր սիրելի վարչապետ, Լուսինե, Լիլիթ քույրիկը հղիացել է, իմացել ես։ Մնացել է մեկը տակը կոմենտ էր գրել, ասում է մնացել են երեխու պուպուլիկի հարց է լուծել։ Դե մեկը Ավինյան Տիգրան ես, որպես երևանցի եմ ասում, երևանցիքին իմ կարծիքով ատում եմ, որտեղ երևանցիների համար Տիգրան Ավինյանը աշխարհի ամենավատ քաղաքապետն է։ Տիգրան Ավինյանին տուն ճանապարհերը տեխնիկայի հարց է։ Այո, ես քո հետ համաձայն եմ եւ տա Աստված իրոք մի օր էս մեր հայկական մնացած մասաները ունենան այնքան կամք, որպեսզի մենք կարողանանք այս երկրում վերջապես իշխանություն փոխել ու ապրենք ուժեղ եւ ինքնավստահ ճաշակով Հայաստանում։